Ողջույն սիրելի աշակերտներ, այսօր մենք միասին ուսումնասիրելու ենք բացառական հոլովը։ Այս դասի ընթացքում մենք կծանոթանանք բացառական հոլովի կազմությանը եւ նրա աշտոններին նախադասության մեջ։ Բացառական հոլովը ցույց է տալիս այն առարկան, որից սկսվում է ցակումը գործողությունը։ Բացառական հոլովը պատասխանում է ումից ինչից որտեղից Երֆանից հարցերին Բացառական հոլովը կազմվում է ուղական կամ սեռական հոլովներից կամ 8 վերջավորություններ ավելացնելով 8-ը ստանում են սեռականում ու վերջավորություն ստացող բառերը մնացած գոյականները ստանում են ից վերջավորությունը Բացառական հոլովի պաշտոնները Անջատման անուղակի խնդիր Գարունը ամառ եկավ ձականեց զորում կակավ իսկ հայը զրկվեց ձակից իր sourcePort կան թոնրի տակից իր մորից հորից յարից իր բնից ու աշխարից գարունա ձունա արել հաջորդ պաշտոնը ներգործող անուղակի խնդիրն է դրվում է միայն գրավորական բայերի հետ եւ ցույց է տալիս այն առարկան կամ անձը որը ներգործում ազդում է յենթակայի վրա Անց ցույց տվող գոյականների դեպքում ներգործող խնդիրը կազմվում է սերական հոլով գումարած մեջ կապակցությունը։ Եվ մի օրինակ էլ անց ցույց տվող գոյականներից՝ կամուրջը կառուցվել է շինարարների կողմից։ Հաջորդ աշտոնը տեղի ունի պարագանը։ Խաղակներից ու գյուղերից, սтепներից հեռու ու մոտ եկել էին նրանք նորից հուսավարված ու կրակոտ։ Ժամանակի պարագայի աշտոն։ Ես միշտ եល espèces ամբաղդ կլինեմ։ Մանուկորից են դեռ ինձ անիցել։ Հաջորդ պաշտոնը պատճարի պարագա։ Եരെխան բարձր զայից արտնացավ։ Բացառական հոլովը կարող է լինել նաև վերաբերության անուղակի խնդիր։ Օրինակ, խոսում էին լորրու հինք հաջերից։ Կարող է նաև լինել որոշիչ։ Երկու աղճակալ կար երկաթից։ Սպիտակ բղնձից ինքնայեր, ապսեներ, բաժակներ հասարակ ապակուց։ Եվ վերջում նշենք, որ բացառական հոլովով դրված գոյականները որոշիչ հոդ չեն ստանում։ Բացառական հոլովի համար այսքաններ՝ շնորհակալություն։